Սիրելի հայրենակիցներ, իսկապես կարևոր հարց ենք քննարկում, մանավանդ մեր նման անվտանգային խնդիրներ ունեցող երկրի համար, իսկապես կարևոր է, որ հասարակությունը լինի արդար, հասարակությունում լինի արդարություն եւ հավասարություն, դրա համար իսկապես շատ կարևոր է հասկանալ, ի վերջո մենք հիմա պայքարում ենք կոռուպցիայի դեմ, թե մի քիչ ուրիշ ուղղությամբ ենք շարունակում, ես փաստերով փորձեմ ցույց տալ, բայց միջև այդ ռեպլիկի կարգով ես ուզում եմ մեր հանրության ուշադրությունը հրավիրել են պարզ հանգամանքին, որ այս 7 արդեն 8-րդ տարվա ընթացքում այս իշխանությունը տենց էլ չկողմնորոշվեց, ի վերջո մենք ընդդիմադիրներս միլիոնների թալանած ու դրա մեջ լող տվող անհատներ ենք ու խմբակցություն ենք, թե 10,000 կամ 30,000 դրամի համար կոճակ սեղմողներ, որ գալիս են գրանցվեն, որ այդ 10,000-ը 30,000-ը չկորցնեն։ Մի հատ կողմնորոշվեք, էլի, մենք հիմա միլիոնների մեջ ենք բանանում, թե կնոպկա ենք սեղմում, որ աշխատավարձից չզրկվենք, ու այս լավագույնից ցույց է տալիս ձեր այդ, գիտեք, այդ ձեր թեզերի փուչ լինելը։ Ուղղակի պահի տակ ինչ սուտ պետք է, այդ սուտը կարող եք ասել։ Հիմա գանք կոռուպցիայի դեմ պայքարին։ Նախ չկա աշխարհում երկիր, որտեղ կոռուպցիա չկա, եւ Հայաստանը բացառություն չի ու չի կարող լինել, եւ չկա աշխարհում երկիր, ով այսինքն ստեղծվել է, այդ իր ճանապարհը անցել է ու չի անցել են ամեն ինչի միջով, ինչ մենք ենք անցել։ Ու մինչև 2018 թվականը մեր պատմությունը գնալով բարելավող պատմություն էր։ Այսինքն նաև այս ասպարեզում կարելի էր բողոքել տեմպերից, այո, բայց մենք 90-ականներին ավելի վատ վիճակում էինք, 2000-ականների 90-ականների համեմատ ավելի լավ վիճակում էինք, 2010-ականներին 2000-ականների համեմատ ավելի լավ վիճակում էինք ու մինչև 18 թվականը։ 18-ին այս մարդիկ եկան, խոստացան արմատախիլ անել կոռուպցիան, որևէ այդպիսի դրվագ դուք չեք տեսնի։ Հիմա եկեք միասին տեսնենք, այս մարդիկ արմատախիլ են արել կոռուպցիան, թե փաթեթավորել են կոռուպցիան, թե այնպես են արել կոռուպցիան, որ ինքը բացահայտելը ավելի դժվար լինի ու ավելի աննկատ դառնա ու ավելի համակարգային դառնա ու ավելի գրագետ դառնա ու արդյոք մեր ժողովրդի պայքարը դրա համար էր։ Այստեղ զեկուցում է կոմիտեի նախագահը, որ անցած տարվա արդյունքների մասին ու ես պարզ թվերով ուղղակի ցույց տամ, էլի 2025-ին քննվել է կոմիտեում, այսինքն նախաձեռնվել է 2500 վարույթ, ավարտվել է 890-ը։ Այդ 890-ից ես վստահ եմ տասնյակների մասին դուք հմեկով ահասարսուռ ռեպորտաժներ եք տեսել։ Այսքան գույք են բանանում պատրաստվում բռնագանձել, այսքան միլիոնների դրամ է բանը պահանջում դատախազությունը, բայց գիտեք, քանիսն է կարճվել այդ գործերից, այդ 8000-ից, այդ 800-ից, 70%-ը 617-ը, ընդամենը 270 ուղարկվել է դատարան ու հələ այնտեղ հարց է, կփլվի, թե կշարունակի մնալ։ Այսինքն, այս մարդիկ շոուի բեմադրելու բան են, մասնագետներ են։ Ուղղակի ձեզ իրոք պետք է այդ մասով բան անել, կրեդիտներ տալ, դուք իսկապես բրենդինգի ու շոուի մասնագետներ եք։ Ինչ ձեզ տան, շոու կսարքեք դրանից։ Նենց կփաթեթավորեք ու կբրենդավորեք, որ մարդ զարմացած կմնա։ Հիմա գալիս ենք այս իշխանության, ապօրինի գույքից խոսենք։ Ինչ են մեզ ասում, գալիս են այստեղ կարդում են այս վարույթներից մի հատվածներ ու ասում են տեսեք ինչ թալանա տեղ ունեցել, դատարանի վճիռները չկան, որևէ բան ապացուցված չի, մեծ մասը դրանք դատարանում փլվում են։ Հիմա մարդիկ, դուք այդ հայտարարություններն եք լսում, բայց մարդկանց բացատրությունները այդ հայտարարությունների մասին չեք լսում, այս վերջերս նույն Լևոն Մկրտչյանի գործով, ինչա մարդը ասում։ Պարզ մի նախադասություն ուղղակի 2025 թվականի դեկտեմբեր ամսին անհասկանալի պայմաններում որոշվում է, որ ինձնից մի թիվ պետք է գանձվի։ 2026-ի հունվար ամսին 10 անգամ ավել թվով հայց է ներկայացվում դատարան։ 26-ի մարտի 2-ին հանդես է գալիս հրապարակային հայտարարություն, որում գումարի չափը բոլորովին այլ է։ Սիրելի քաղաքացիներ, ինչի մասին է այս խոսում։ Խոսում է նախընտրական տենդի մասին։ Ինչ է տեղի ունեցել։ Այս մարդիկ եկել են խոստումով կոռուպցիան արմատախիլ անելու, կոռուպցիոներներին նստեցնելու, որևէ բան չեն արել, եկել է ընտրություն, դուք իրենց հարցնում եք, բայց ձեր խոստումները ինչ եղան, 6 ամիս առաջ ոտու ձեռ ընկած, այսպիսի փնթի գործեր են հրապարակում, հմեկը ռեպորտաժներ է պատրաստում, այն կարգի փնթի, որ մեկի գործի մեջ copy paste կա, լրիվ ուրիշ մարդու գործը։ Այդ կարգի գործերով ձեզ ուզում են ասել, մեզ քվե տվեք, 8 տարի ղեկավարել ենք երկիրը, նախընտրական խոստումները չենք արել, որ 13 տարի ղեկավարենք, որ 4.5 տարի էլի բան չանենք, վերջին 6 ամիս ընտրություններից առաջ գանք ձեզ ասենք, էլի կոռուպցիայի դեմ ենք պայքարում, խաղաղություն ենք բերում,
Ես ուզում եմ դուք լավ հասկանաք, ՔՊԻ-ն ընտրել, նշանակում է ընտրել, որ իրենք 4.5 տարի էլի բան չանեն, վերջի 6 ամիսը ոտու ձեռ ընկած գան ձեր դռները, խոստանան նույնը, ինչ որ նախորդ ընտրություններին են խոստացել, խաբեն ձեզ, այս գործերը էլի ցենց ուռճացված թվերով ներկայացնեն ու ոչինչ չանեն հաջորդ 4.5 տարիներում։ Հիմա մենք հասկանանք, այս ուժը սուրբ է, թե նույն կոռուպցիայի մեջ թաթախված բանն է, ուժն է, ուղղակի բրենդավորել են դա։ Գիտեք, ձեզ որևէ մեկը կոռուպցիայի դեմ պայքարին ոչ մի բան չէր կարող ասել։ Ես անձամբ իմ ընտանիքի որևէ անդամի անգամ չեմ պաշտպանի, եթե որևէ այդպիսի գործում թաթախված լինի։ Բայց ձերը կոռուպցիայի դեմ պայքար չի, ձերը քաղաքական վրեժխնդրություն է։ Դուք կոռուպցիոն գործերը հարցում են մենակ նրանց նկատմամբ, այսինքն հիմնականում նրանց նկատմամբ, ով ձեր դեմ ակտիվ խոսում է։ Հովիկ Աղազարյանի դեմ կոռուպցիոն գործ հարուցվեց, ձեր հետ չհամաձայնվելուց հետո։ Մի երկու դեպք կա, որ ձեր նախկին թիմակիցներ իրանք խավության նոխազներն են։ Իրանք են դերակատարություն են անում, որ ձեր դեմքը պիտի լվան, որ դուք գաք այս ամբիոնից ասեք մենք հոմենակ ընդդիմադիրների դեմ չենք պայքարում։ Ասենք կոռուպցիայի դեմ եք ուզում պայքարեք, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, ով ձեզ որևէ բան կասեր, եթե ընդդիմադիրների շարքում լիներ Սերգեյ Բագրատյանը։ Սերգեյ Բագրատյանի կնոջ հանքից ինչ կա։ Ինչ կա։ Հետքին դատի տվեք, հետքի քննություն, մի բան արեք, մի անհանգստացեք, հիմա, 25 միլիարդից ինչ կա, Աննա Հակոբյանի հանգստացեք, դուք այստեղից ելույթ կունենաք, հերքումը տարածեք, ես հետ լրատվականի հետաքննությանն եմ ըղում անում, ինչ եք ուզում, լսեք կգաք այստեղից կհերքում կտարածեք, դուք ես չի հերքումները չեք տարածում, ու մի վատացեք, հանգստացեք, Տիկին Վարդանյան, մի վարկյան, պարոն Բագրատյան, խնդրում եմ, ջեր ձղաձուկումները ձեզ պայեք, նորմալ խոսեք, խնդրում եմ մի րոպե անջատեք, էլի, պարոն Բագրատյան, խնդրում եմ տեղից մի արձագանքեք, Տիկին Հակոբյան դուք նույնպես, համեցեք, շարունակեք, միացեք խոսափողը։ Աջափնյակի մետրոից ինչ կա, 8 տարի խոստացել եք Աջափնյակի մետրոյի նոր կայարան, այդ գիտեք ինչ դարձավ վերջը, վերջը քրեական գործ դարձավ ձեր նախընտրական հերթական խոստումը, այն օլիգարխների դեմ, որ հայտարարում եք պայքարում են, ո՞նց եք պայքարում, իրանց հարկային ու մաքսային արտոնություններ տալով, հետո իրանք մուծվում են իմ քայլը հիմնադրամին, հետո իմ քայլը հիմնադրամը անվճար դասընթացներ է անում, ու բան է անում, կրթաթոշակային ծրագիր է անում, նախընտրական տարում, այդ են, ցեք պայքարում կոռուպցիայի դեմ, սա կոռուպցիա է, թե կոռուպցիայի փաթեթավորում է, ուղղակի ավելի սիրուն է հիմա ձեր կոռուպցիան, հա, գրեհիկ տեսք չունի, այսինքն ձեր խնդիրը էդ էր, բա ժողովրդին ասեիք, որ գալու եք փաթեթավորեիք, բրենդինգային ընկերություն եք, դա ասեիք դուք, որ այդ կոռուպցիան ավելի նենց է կանելու, որ մարդիկ չկարողանան ծայրը գտնել ու տեսնել։ Մի հատ էլ թեմա, որից քիչ է խոսվում, այս թմրը համաճարակը, որ այս երկրում կա, դա կոռուպցիա կա այդտեղ, թե չկա։ Ո՞նց է լինում, որ դուք ցանկացած ընդդիմադիր գիտեք ինչա շնչում, ում հետ է հանդիպում, ինչը անում, բայց չեք կարողանում բացահայտել ովքեր են դպրոցի մոտ թմրադեղեր վաճառում։ Չեք կարողանում, ուզում եք, չեք կարողանում գտնել, ուզում եք, չեք կարողանում պայքարել, թե շահառուները ձեր մեջ են նաև։ Ուզում եք չեք կարողանում գտնել այդ մարդկանց, այսինքն Հայաստանում կա մի հատ տենց բիզնես կայացած համակարգ կա, իշխանությունը չի կարող բացահայտի։ Ընդդիմադիրը գնում է Գյումրի, իրանք դիմավորում են այնտեղ ուժայինները։ Հիմա ես նաև վերջում անդրադառնամ էլի այս ասֆալտը, այն ասֆալտը, որը դուք հպարտանում եք, 8 միլիարդը ընդհանրապես ձեր վարկը, որ այդքան փաթաթել եք բոլորիս վզին, լավագույն ապացույցն է, 8 միլիարդով Հայաստանում հնարավոր էր նես տեսանելի արդյունք ունենալ, թիփեր կառուցել, ատոմակայաններ կառուցել, ինչ է կարել այդ, ուր է փոշիացել, հեսա գալու են ասեն դպրոց են կառուցել, բայց բյուջեի աճով ինչ է կարել, այդ ձեր պարտավորությունն է, որ մի կառավարությունը դպրոց չի կառուցել, այսինքն այդ միլիարդավորը, որ վերցրել եք, ձեզնից շատ ենք երևի կառուցել։ Հիմա, եւ այս ջղաձգումների մասին, երեկվա, այսօրվա, ես չեմ հասկանում, ձեր խնդիրը ո՞րն է։ Գյումրիի ընտրության արդյունքները դուք չեք բողոքարկել։ Գյումրիում հակաօրինական բան է տեղի ունեցել։ Ինչի դեմ եք պայքարում, ինչը թույլ չեք տալու։ Թող Փաշինյանը հրովարտակ արձակի,
Որ Հայաստանում արգելված են, ինձ ընդհատել են, հիմա կավարտեմ։ Որ Ես եմ որոշում իմ հետ տենց խոսալ տիկին Վարդանյան, չի կարելի։ Այսինքն շուռ գալ ձեռքով ինձ ասել, ինձ ընդհատել են, ես հեսա կավարտեմ, ավարտվեց ձեր ելույթը, նստեք ձեր տեղը։ Այսինքն դա նշանակում է, որ բանախոսը պետքա շուռ գա ազգային ժողովի նախագահին ձեռով անի, ասի ես կորոշեմ։ Ուրեմն ես եմ ստեղ որոշելու, ազատեք ամբյոնը։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Պարոն Բագրատյան, լռություն, պարոն Խաչատրյան, լռություն, խնդրեմ պարոն Աղազարյան, համեցեք, պարոն Բագրատյան,